Հարգելի եւ սիրելի ագարակցիններ, փորձում եի հիշել միջև այստեղ գալը, երբ եմ վերջին անգամ եղել ագարակում, հիշել եմ, թեկուզ շատ վաղուց է եղել եւ անցած անգամ ագարակցիների դեմքին գրեթե ժպիտ չկար, կոմբինատը փակ էր, պրոբլեմներում խրված էր ագարակը. Եվ իմ առջև մեկ խնդիր էր կանգնած, անել ամեն ինչ, որ լեռնահանքային արդյունաբերությունը Սյունիքում ընդհանրապես և ագարակում տեղից շարժվի և զարգացման հիմնական ուղություններից մեկը դառնա. Ինչպես տեսնում եք, հաջողվել է, սկսել ենք այդ շարժը և հիմա քաջ գիտակցում եմ, որ դեռ անելիքները շատ-շատ են, բայց միջև տեղական հարցերի անցնելը կցանկանայի նշեմ երկու անգամանք։ Մեր բազմաթիվ հանդիպումները միջև Քարոզարշավը ի հայտ բերեցին երկու հիմնական մեր ժողովրդին հուզող հարցեր։ Առաջինը դա անվտանգությունն է իր բազմաթիվ բաղադրիչներով, այսօր սահմանները անպաշտպան են, այսօր բանակի ողնաշարը ջարդված է, այսօր նույնիսկ երկրի ներսում անվտանգ չէ, քանի որ կա հանցագործությունների էական շեշտակի աճ, և երկրորդ հարցերը կապված են տնտեսական իրավիճակի հետ, քանի որ լեռնահանքային ոլորտը լավ է զարգանում, միգուցե այդ հատվածը դուք ձեր վրա լավ չեք զգում, բայց ընդհանրապես երկրում տնտեսական վիճակը գահավիճում է, ունենք խոր անկում, գործազրկության աճ, ունենք աղքատության շեշտակի աճ Հայաստանի Հանրապետությունում, և այս ամենից բխում է արտագաղթի տակնապալի աճ. 4 ամսում 80,000 մարդ բացական սալդոն է մեր միգրացիա։ Այսպիսի ցուցանիշներ Հայաստանում չի եղել վերջի 25 տարին։ Սա ահասանգ է, որ մենք բոլորս ինչ-որ բան պետք է անենք։ Եվ սա այն վիճակն է, երբ ձեզանից յուրաքանչյուրը այդ անելիքը ունի հունիսի 20-ին։ Կաղնեցնել այս վիճակը, փոխել այն մարդկանց, այն քաղաքական թիմը, որը հասցրել է երկիրը այս իրավիճակի, և ընտրել նրանց, ովքեր ձեր կարծիքով ի վիճակի են երկիրը այս փոսից, այս ճգնաժամից հանել։ Մենք առաջարկում ենք մեզ, հասկանում ենք, որ կան բազմաթիվ այլ քաղաքական ուժեր, նոր, հին, առնվազն 27 միավոր է մասնակցում այս պայքարին, կան նաև բավական էկզոտիկ, այսպես ասենք, թեկնացուններ և ուժեր, բայց սա այն ինչ կա և դուք եք ընտրելու։ Եվ մենք դիմում ենք ձեզ, և ձեզ ասում ենք, որ մենք այն ուժն ենք, այն միավորն ենք, որը ունի փորձ, ունի գիտելիքներ, որը արդեն մեկ անգամ, ավելի ճիշտ երկու անգամ, մեկ անգամ Ղարաբաղում, մեկը Հայաստանում ապացուցել է, որ կարող է իրավիճակ փոխել, և եթե դուք ձեր վստահության քվենտակ մեզ, ապա վստահ եղեք ամեն ինչ լավ է լինելու, և մենք գնալու ենք դեպի ուժեղ Հայաստան։ Եվ այդ շրջադարձը ձեզանից ամեն մեկի ձեռքում է, ամեն մեկի ձեռքում։ Ակնկալում ենք ձեզանից հուլիսի 20-ին շատ վճռական տրամադրությամբ գնալ տեղամասեր և քվեարկել համար 24 քվեարթերթիկի համար։ 24-ն էլ սիմվոլիկ է, գիտեք, օրը կա 24 ժամ, մենք պատրաստ ենք աշխատել 24 ժամ։
Հիմա տեղական հարցերի վերաբերյալ, միջև այստեղ գալը նաև համայնքի ղեկավարի հետ քննարկումներ ենք ունեցել, ինչպես հասկացա գյուղատնտեսական արտադրանքի շեշտակի աճ դու կարող եք ունենալ, եթե ունենաք կայուն ոռոգման համակարգ, այնինչ դուք չունեք, մենք պետք է փորձենք անել ամեն ինչ, որ և ագարակը, և մեղրին, տվյալ դեպքում ագարակը կախված չլինի միակ լեռնահանքայինից, այլ հնարավորություն դուք ունենաք նաև կանխատեսելի և շահույթաբեր գյուղատնտեսական գործունեություն ծավալել։ Մենք տեսնում ենք տուրիզմի զարգացման շեշտակի աճի հնարավորություն, այստեղ մենք նաև տեսնում ենք, որ ինձ նույնիսկ հետարքիր էր, ասացին, որ 3 անգամ բացել են ազատ տնտեսական գոտին, 4-րդ անգամ չենք բացել, եթե բացենք, ուրեմն վերջնական է լինելու, ուղղակի սա այն հարցն է, որի շուրջ պետք է լրջագույն քննարկումներ ունենալ։